Ես հիմա էլ Վարդանի հետ ապրում եմ այնպես, զրուցում եմ այնպես, ինչպես Վարդանը հիմա կա, կենթանի է, պարզապես ֆիզիկապես իմ կողքին չի։ Երբեք մտքի ծայրով անգամ չի անցել, որ Վարդանը կարող է պատերազմից չվերադառնալ։ Որովհետև Վարդանի հետ կրվող բոլոր տղաներն էլ այնքան համարձակ էին Վարդանի հետ գնում մարտի դաշտ, գիտեին, որ ոչինչ չի պատահի։ Մտքի մի ծայրով էլ գիտեք, երբ որ ես փոքր էի, պատերազմի մասին գրքեր էի կարդում, ասում եմ, ինչպես կարելի է ապրել, հանգիստ ապրել, երբ հարազատդ եղբայրդ պատերազմի դաշտում է։ Ու հետո կյանքը այնպես եղավ ճակատագրի բերումով, որ ապրեցինք այդ բոլոր պահերը։ Վարդանը, մենք պատերազմի մեջ 88 թվից չէ, որ մենք պատերազմի մեջ 85 թվականից ենք եղել։ 84 թվականին, երբ որ Վարդանին զորակոչեցին բանակ, ինքը արդեն 1 տարի 6 ամիս առաջ գիտեր ուր է գնալու Աֆղանստան, ինչու Աֆղանստան, կամավոր էր գրվել, որ այսպիսին էր մեր խոսակցությունները։ Մենք հայ-թուրքական հարաբերությունները հռոմեայում շատ էինք քննարկում, կարդում էինք գրքեր, ու Վարդանը գիտեր, որ նրանք երազանք ունեն։ Իրենց երազի ճանապարհին Հայաստանն է խանգարում։ Ու ասում էր, քանի կա թուրքը, միշտ հայը խնդիր պետք է ունենա մարտունակ զինվոր ունենալու։ Ու մայրս ուղարկում էր ֆիզիկա-մաթեմատիկա պարապելու, որ պոլիտեխնիկ ընդունվի, ինքը գնում էր արզնի, պարաշուտային սպորտով էր զբաղվում, որ հատկապես դեսանտային զորամասում ծառայի։ Գնաց Աֆղանստան ու նամակ էր գրում։ Գրում եմ Հունգարիայից, դե այնտեղ հասցեմ Պալիվայա պոչտ, գրում եմ Հունգարիայից, այստեղ հրաշալի է, այսպիսի վայրեր կան, մայրս էլ դե հավաքականում արդեն ասել էին, որ կարող է այս խումբը գնա Աֆղանստան, Վարդանը խնդրեց մորս, ես ուր էլ գնամ, վերադառնում եմ, ես չեմ ծխում, դու լաց չես լինում։ Ու այդպես 2 տարի մայրս լաց չեղավ, բայց մի տարի հետո արդեն պարզեց, որ Վարդանը Աֆղանստանում է, պատահական։ Հանդիպում է ընկերուհուն, ասում է, մի տեսակ զարիք, սպիտակած էս ինչու, ասում է, տղաս գրում է Հունգարիայից, կարծում են, որ Աֆղանստանում է, ասում է, ինչ անենք, իմ տղան էլ է Աֆղանստանում, ասում է, հասցեն գրի, գրում է Վարդանի հասցեն, մայրս գրեց նամակով, ես քեզ հեռացնում եմ իմ ճակատագրից և հանձնում եմ Աստծո կամքին, ինչպես բոլոր մյուս մայրերը սպասում են պատերազմից տուն վերադարձող որդուս, չուշացավ նամակի պատասխանը։ Մարտական ողջույններ բոլորին, բոլորին, անգամ նրանց, ովքեր չեն սպասում այն ողջույնին։ 85 թվականին արդեն մենք գիտեինք, որ Վարդանը պատերազմի դաշտում է։ Ամեն օր արթնանում էի բարձստաց, ես լաց էի լինում, սպասում էի Վարդանին։ Ու հեռանում էր երազումս Վարդանը միշտ ինձանից, ասում էին, լավ է, կհանդիպես, ու հանդիպեցինք 86 թվականին, վերադարձավ հերոսացած, վերադարձավ ռազմունակ մարտիկ եւ մեծ փորձ ձեռք բերած։ Կյանքում պատահական բաներ չեն լինում, պետք էր, Արցախին էր պետք։ Եվ 86 թվականին ընդունելության շարադրությունը իրավաբանական ֆակուլտետ գրում է իմ սիրած կինոնկարը Ազատ Թեման, Զորի Միրոն, ու վերջում գրում. հայրենիքի համար կրվելը եւ զոհվելը մարդու սրբազան պարտքն է, ախ Երանի այն մարդուն, ով մասիս սարը տուն կբերի։ Դա 86 թիվն էր, 88 թիվը դեռ արջևում էր։